Ողջույն Factor TV-ի հյուրը քաղաքագետ Բենյամին Պողոսյանն է, բարձրացնեմ, պարոն Պողոսյան, այստեղից Երևանից արդյոք ձեզ տեսանելի է ինչ է կատարվում Արցախում, ներքաղաքական կյանքում, բոլորովին վերջերս Արցախ տեղափոխված Ռուբեն Վարդանյանը, ոնց հասկանում եք, պահանջում է Արայք Հարությունյանի հրաժարականը, նրանց տեղափոխության մեջ էր մեղադրում, ասելով պետք է հրաժարական ներկայացնել, սակայն դա չի արել, իսկ Արայք Հարությունյանի կողմնակից աշխարհազորայիններ ազգային ժողով են նացել հարցապնդում անելով թե այդ ով է համարձակվել նախագահի հրաժարական պահանջը։ Շնորհակալություն հրավերի համար։ Իհարկե, լինելով Երևանում շատ դժվար է հստակ գնահատականներ եւ գնահատումներ տալ Արցախում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Ամեն դեպքում իշխանով ես եմ հասկանում իր հայտնի տեսահողերցով, որը մի քանի օր առաջ էր, կարծես թե Հակոբ Վանքից, առաջին հերթին երևի Ռուբեն Վարդանյանը ուղերձացրեց, որ ինքը այլևս որևէ առնչություն չունի նախագահի հետ Արայք Հարությունյանի, որտեղ եթե հիշում եք, նույնիսկ իր հրաժարականի օրը, փետրվարի 22-ին կամ 23-ին, երբ կառավարության նիստ եղավ, Ռուբեն Վարդանյանը խոսեց եւ չնայած նշեց, որ կան որոշակի տարաձայնություններ, բայց ասում էր, որ ամեն դեպքում ես զինվոր եմ, Արայք Հարությունյանը գլխավոր հրամանատարն է, մենք պետք է բոլորս համախմբենք գլխավոր հրամանատարի շուրջ։ Եվ կարծես թե ընդհուպ ինչը վերջերս, այսպես ասենք, որոշակի ընկալում կար, որ այո, չնայած Վարդանյանին իշխանությունից հեռացրին, կային տարաձայնություններ, ենթադրաբար, այսինքն առանց ենթադրաբարի կան նաև Ադրբեջանի պահանջ, հիշում ենք, Ալիևը հստակ ասում էր, պատրաստ եմ խոսել, բայց ոչ Ռուսաստանից գործողված օլիգարխի հետ, բայց ամեն դեպքում Ռուբեն Վարդանյանը փորձում էր ցույց տալ, որ ինքը, այսպես ասենք, արմատին չի հակադրվում Արայք Հարությունյանին եւ ինչ որտեղ նաեւ շարունակում է համագործակցության ինչ որ եզրեր փնտրել կամ դրանք առնվազն կան։ Ինձ թվում է այդ տեսահուղերձը հստակ մեսիջեր առաջին հերթին նա, որ այլևս իր եւ Արայք Հարությունյանի միջեւ որևէ ընդհանրություն չկա, եւ հետեւաբար սրանից հետո ինչ տեղի կունենա Արցախում, այսպես ասենք, Արայք Հարությունյանի համաձայնությամբ կամ գոնե Արայք Հարությունյանի նախագահության օրոք, իսկ հասկանալ է, որ նախագահ Արցախում այն էլ ներկա սահմանադրությամբ, որը փաստաթի սուպեր նախագահական համակարգ է ենթադրում, ինչքան էլ հասկանում ենք, որ հիմա Արցախում լիարժեք պետական համակարգեր չեն գործում, բայց ամեն դեպքում դեռևս կա սահմանադրություն, կա նախագահ, կա սուպեր նախագահական համակարգ։ Հասկանալ է, որ ի վերջո բոլոր զարգացումների պատասխանատուն նախագահն է, եւ թերևս ինձ թվում է Ռուբեն Վարդանյանը առաջի խնդրի դա էր ցույց տալ, որ սկսած, այսպես ասենք, օգոստոսի կեսից 2023 թվականին ինքը այլևս Արայք Հարությունյանի հետ որևէ առնչություն չունի եւ հետեւաբար ցանկացած զարգացման համար որևէ կերպ չի կարող համարվել համապատասխանատուն, այսպես ասենք։ Առաջինը սա։ Երկիշխանության վտանգ տեսնում եք։ Ասկան ես ավելի շատ կասեի անիշխանության վտանգ եմ տեսնում, ոչ թե երկիշխանության։ Նախ հասկանալ է, որ Արցախում վիճակը գնալով վատանում է, այսինքն փարկածո դերևս զանգված են սողամավության դեպքեր չկան, բայց ամբողջ խնդիրը նա է, որ կա անելանելիության զգացում, որտեղ Ադրբեջանը կարծես հստակ ասում է, որ գոնե Բեռների փոխադրում Լաչինի միջանցքով թույլ չի տալու։ Մենք տեսնում ենք, որ մարդկանց տեղափոխումը վերականգնվել է, 3 եւ այսօր որոշակի քանակությամբ արդեն տեղափոխվեցին Ռուսաստանի քաղաքացիներ, նաեւ ուսանողներ, երիտասարդներ, որոնք բուհեր էին ընդունվել, Կարմիր խաչը կարծես այդ հիվանդների տեղափոխումն էլ վերականգնեց, բայց սա թերևս առավելագույնն է, որը Ադրբեջանը պատրաստ է թույլ տալ։ Մենք նաեւ տեսնում ենք, որ չկա որևէ արտաքին ուժ, որը ցանկանում է Ադրբեջանին ստիպել, սա դուք եմ ճշտում, ցանկանում է, որովհետեւ այստեղ նաեւ կարողության խնդիր կա, տեսեք, հիմա ես չգիտեմ Հայաստանը ցանկանում է թե ոչ կառավարությունը, բայց գիտեմ, որ եթե նույնիսկ ցանկանալ, դժվար թե կարողանար ստիպել, որտեվ, այսպես ասենք, համապատասխան լծակներ չկան։ Հասկանալի է, կան արտաքին քաղաքացիներ, որոնք ավելի մեծ լծակներ ունեն Ադրբեջանի հանդեպ, քան Հայաստանը, բայց դրանց մոտ էլ կարծես թե չկա ցանկություն ինչ-ինչ շահեր ստորադասել Ադրբեջանի հետ գնալ կոնֆլիկտի եւ այլն, եւ ստիպել այդ հարցին քիչ անց մտնել, եւ ստիպել, որպեսզի այդ միջանցքը բացվի, նաեւ ապրանքների տեղափոխման համար։ Հետեւաբար ստացվում է մի վիճակ, մյուս կողմից Արցախում շատ լավ գիտակցում են, որ եթե համաձայնեն ապրանքների մատակարարում աղդամից, դա եւս մեկ քայլ է Արցախ-Ադրբեջան մեջ տարալուծելու, բայց մյուս կողմից էլ եթե չես համաձայնվում, իսկ Ադրբեջանն էլ թույլ չի տալիս ապրանքների տեղափոխում Լաչինի միջանցքով, ապա անհասկանալի է, ուր են գնում, եւ ինչեւ երբ լավ ենթադրենք, այդ վիճակը շարունակվի եւս մեկ ամիս, մեկ ու կես ամիս։ Եթե իշխանություն փոխվի, իրավիճակը կփոխվի թե չէ Արցախում։ Տեսեք, իրավիճակ, եթե նկատի ունենք այս շրջափակումը, շրջափակումը մեծ խնդիր է։ Տեսեք, ես շրջափակումը լուծում այսպես եմ տեսնում, որպեսի Լաչինի միջանցքով ապրանքների մատակարարումը վերականգնվի ամբողջապես կամ գոնե մասնակիորեն, կամ պետք է արտաքին խաղացողները էական, այսպես ենք, սրման գրան Ադրբեջանի հետ, ես առայժմ դա չեմ տեսնում,
կամ Հայաստանի Հանրապետությունը պետք է առնվազն սպառնա, որ կկիրառի ռազմական ուժ։ Դա էլ չեմ տեսնում, էլ չեմ ասում, որ ընդհանրապես հասկանալի չէ արդյոք Հայաստանի վիճակը այդ ռազմական ուժը կիրառել, այն իմաստով, որ ռազմական ուժ կիրառել է ունենալ դրական լուծում։ Դա էլ մեծ կասկածի տակ է։ Դա չինի միջանցքը բաց, ասենք ուժով բացելուց հետո։ Այո, դա մեծ հարցական է, ինքս ռազմական փորձագետ չեմ, թերևս ռազմական փորձագետները կարող են ավելի լավ պատասխանել, բայց ընդհանուր իրավիճակը հուշում է, որ այս պայմանագրությամբ դժվար թե Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի է ռազմական ճանապարհով դա բացել, այնուհետև դա բացած պահել, իսկ եթե բացելուց հետո տեղ ունենան ավելի լայնածավալ ռազմական գործողություններ, մի խոսքով կմտնենք շատ բարդ դաշտ, որտեղ անհայտները շատ-շատ են, դժվար կանխատեսելի։ Հիմա դա նշանակում է, որ առայժմ կարծես թե Լաչինի միջանցքով ապրանքների մատակարարման խոսքը զանգվածային կամ մատակարարման մասին է, դրա վերականգնման հնարավորություն չկա։ Գուցե ինչ-ինչ ջանքերի միջոցով ինչ-որ 1-2-3 տոննա, չգիտեմ, դեղամիջոց, մանկական կեր եւ այլն տեղափոխվի, բայց բոլորս ենք հասկանում, որ դա հարցի լուծում չէ։ Եթե դա հարցի լուծում չէ, ապա որն է հարցի լուծումը։ Ուրեմն հարցի լուծումը նաեւ որ կամ ինչ-որ ձևով պայմանավորվածությունների հանգեն այդ երկու ճանապարհների, ադրբեջանցիները ասում են Աղդամ Ստեփանակերտ, վերջերս նաեւ Ֆիզուլի, Շուշի Ստեփանակերտի մասին են խոսում, կամ այդ ճանապարհը պետք է վերագործարկվի, կամ այս վիճակը պետք է շարունակվի, բայց հասկանալի չի ինչքան եւ ինչի համար։ Եթե համար ինձ թվում է կոնկրետ ես չեմ կարծում, ինչ որ մեկը եթե Արցախում նախագահի ազգանունը փոխվի, այս հավասարումը կփոխվի։ Իմ գնահատմամբ Լաչինի միջանցքով ապրանքների մատակարարում հնարավոր է բացառապես մի դեպքում, եթե Հայաստանի Հանրապետությունը առնվազն սպառնա կիրառել ուժ կամ կիրառի ուժ։ Ակնհայտ է, որ դա Հայաստանի Հանրապետությունը չի կարողանել։ Հիմա չեմ ուզում քննարկեմ ի վիճակի է, եթե ի վիճակի չի, հարց բարձրացնենք, ինչպես եղավ, որի վիճակի չի, այստեղից բազմաթիվ հարցեր են գալիս, ինչու ի վիճակի չենք, պատերազմի 3 տարի անցել եւ այլն եւ այլն, բայց փաստը նաեւ որ ա ներկայիս կառավարությունը դա չի անի, իսկ ֆուտբոլն են հասկանում, բ կան լուրջ կասկածներ այն մասին, որ ընդհանրապես կա նման բան անելու հնարավորություն, թե ոչ, անկախ կառավարությունից եւ Մարսելում։ Եվ Մարսելում։ Եթե դա չկա, ուրեմն կամ այս վիճակը շարունակվում է ավելի ու ավելի վատ, բայց վերջում, ինչպես ասում են, ոչ մի բան հավերժ չէ, այսինքն սա չի կարող շարունակվել տարիներ։ Դեպիաբար, եթե առաջին ճանապարհը, այսինքն ուժով Լաչինի միջանցքի բացումը չի կարող լինել, բնականաբար ի վերջո պետք է հանգեն պայմանավորվածությունների, նաև այլ ճանապարհներով մատակարարումների։ Գուցե հնարավորություն լինի պայմանավորվել, որ բացի այլ ճանապարհներով ապրանքների մատակարարումից Լաչինի միջանցքը եւս կարող է օգտագործվել ապրանքների մատակարարման համար, այլ ոչ թե միայն մարդկանց տեղափոխման, դա արդեն բանակցային խնդիր է, բայց լուծումը ես այս երկու տարբերակի մեջ եմ տեսնում, կամ ուժի կիրառման սպառնալի կառնվազն, կամ այսպես ասենք բանակցությունների միջոցով մի շարք ճանապարհների օգտագործում, այդ թվում Աղդամի։ Այո, հիմա դա կլինի Աղդամ Ստեփանակերտ, դա կլինի, չգիտեմ, Ֆիզուլի Ստեփանակերտ, այստեղ խնդիրն իստու է նույնիսկ անուններ, չի, ադրբեջանցիները կարող են տարբեր բաներ առաջարկել։ Խոսքը, այսպես ասենք, Ադրբեջանի տարածքից Արցախ ապրանքների մատակարարման մասին, իհարկե այստեղ արդեն բազմաթիվ ենթահարցեր են առաջանում, արդյոք դրանք պետք է լինեն Ադրբեջանում պատրաստված ապրանքներ, թե դրանք պետք է լինեն դրսում պատրաստված ապրանքներ միայն հումանիտար օգնությամբ, ինչպես այդ ապրանքները պետք է հասնեն բուն Լեռնային Ղարաբաղ, ասենք դրանք կարող են բերվել Աղդամ ադրբեջանական ավտոտրանսպորտով, Աղդամից հետո ռուսական կամ Կարմիր խաչի միջոցով, այստեղ արդեն բազմաթիվ դետալներ կան, որոնք քննարկման ենթակա են, բայց դրանից, ինչպես ասում են, սկզբունքորեն հարցը չի փոխվում։ Մենք նման այս խնդրին անպայման քիչանց կվերադառնանք, տեսեք, պարոն Պողոսյան, Ռուբեն Վարդանյանը եւ միգուցե իրեն հարագից, այսպես հարող քաղաքական ուժեր պահանջում են Արայք Հարությունյանի հրաժարական։ Արդյոք ակնհայտ է ձեզ համար, որ այդ հրաժարականի պարագայում հնարավոր չի լինելու նոր ընտրություններ անցկացնել, սա մի ենթահարց, այսինքն նախագահի պարտականությունները կկատարի ազգային ժողովը, բայց միաժամանակ նախագահի ինստիտուտը որպես այդպիսին կդառնա անգործունակ, որովհետև չի լինի ժողովրդի մանդատը կրող ընտրված նախագահ, որը իրավունք ունի խոսել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անունից։ Ճիշտ է, միջազգային հանրությունը չի ընդունում ընտրությունների արդյունքներ եւ այլն, բայց նրանք ընդունում են ներկայացուցիչներ տերմինը, այսինքն Արայք Հարությունյանը այս պայն լեգիտիմ ներկայացուցիչն է։ Եթե այդ մարդը գնում է հրաժարական է տալիս, չկա վտանգ, որ ձեր ասած անիշխանությունը ստեղծվի, այսպես ասենք, պետականության ատրիբուտներից մեկի կորստով, այդպիսի բան Ադրբեջանը իդեպ պահանջում է, ասում է, ցրեք ձեր նախագահական ազգային ժողովը եւ այլն։ Տեսեք, նախ Ռուբեն Վարդանյանի մասով այսօր կարծես թե Ազատության ռադիոկանին հարցազրույց կար, համեմատած հրապարակային Վարդանյանը չի ասում, որ ինքը պահանջում է նախագահի հրաժարական, ինքը ընդամենը հայտարարում է, որ ինքը դեմ է, որպեսի նման ծայրահեղ ճգնաժամային վիճակում նախագահը 24 ժամ ունի փոխիր տեսակետը, նույն բանը նաև տեսավորությունում ասել եւ նաև այսօրվա հարցազրույցում էլ, որ
որևէ մեկը որևէ պահանջ նախագահին չի ներկայացրել, սակայն հնարավոր չէ, այսպես ենք ապրել մի պետությունում, որը կանգնած է գոյություն լինել չլինելու վտանգի առջև, եւ որի նախագահը երկու շաբթի հայտարարում է, որ հրաժարական է տալիս, չորեք շաբթի հայտարարում է, որ չի տալիս, հինգ շաբթի ասում է, որ տալիս է, ուրբաթ ասում է, չի տալիս։ Հիմա տեսեք, մենք քննարկումներում, ինչպես ասում են, մենք այդ քննարկումների ներկա չենք եղել, որ մեն Վարդանյանը կարծես 8 հոգու անուն տվեց, որ 8 հոգու ներկայությամբ է եղել, հիմա դրանց անուններն էլ հրապարակված չեն, հետեւաբար միանշանակ պնդել ինչ է եղել կամ ինչ խոստակություն եղել չեն կարող, բայց ամեն դեպքում նաև հերքում չի եղել, որ իրոք տեղի ունեցել հանդիպում եւ Հարությունյանը հայտել էր հրաժարական տալու մտադրության մասին։ Հիմա ինչ վերաբերում է, ինչ կարող է լինել, եթե այս կամ այն պատճառով նախագահ հրաժարական տա, վերջնաշով գիտենք, որ նաև 2020-ի նոյեմբերի 10-ից հետո անընդհատ այս թեման շահարկվում է, ինքը եթե ճիշտ եմ հիշում, պատերազմից մի քանի ամիս էր անցել, որ ինքը Հարությունյանը հայտարարել էր, որ ինքը ցանկանում է քաղաքականությունից հեռանալ, այսպես ասենք, հասկանում է իր պատասխանատվությունը, վերջնաշով ինքը մի պետության նախագահ է, որը տարածքի 80%-ը կորցրել է, նկատում եմ 2020 թվականի պատերազմի ընթացքում, եւ կարծես թե կնկալում կար, որ ինքը պատրաստ է գնալ, մենք հիշում ենք Վիտալի Բալասանյանին, անվտանգության խորհրդի նախագահի նշանակումը լայն լիազորություններով մի պատան կարվում էր, որպես այսպես ասենք Հարությունյանի հերաշման ավելի փափուկ տարբերակ, այսինքն փաստացի անվտանգության խորհրդի քարտուղար ավելի շատ լիազորություններ ուներ, հետո դա էլ չեղավ, հետո վերջերս սահմանադրական փոփոխությունների գաղափարը մցվեց շրջանառության մեջ, ի դեպ նույն նախագահի կողմից եւ նաեւ ընդունվեց, չմոռանանք, որ ամեն դեպքում ազգային ժողովում նախագահի կուսակցությունը մեծ ամաստություն ունի եւ կարծես թե ըստ այդ համարադրական փոփոխությունների, եթե նախագահը տալիս է հրաժարական, ապա ազգային ժողովը իրավունք ունի ընտրել նախագահ առանց ուղղակի ընդդնտրությունների, հետաբար եթե զուտ տեսական հարցությունում քննարկենք, եթե նախագահը հրաժարական է տալիս, վերջնաշխում նախագահը կարող է հրաժարական տալ ցանկացած պատճառով, ապա գոնե իրավական առումով կա հնարավորություն, որ ազգային ժողովը կընտրի նախագահը, ես ճիշտ ասած հստակ չեմ հիշում, ավտոմատ ազգային ժողովի նախագահն է դառնում նախագահ, թե ազգային ժողովի իրավունք ունի ընտրել նախագահ, բայց ասպես ասենք ամեն դեպքում ամեն ինչ կմնա համանդրական շրջանակներում, հասկանալի է, որ դա հավելյալ անկայունություն կմցնի առանց այդ էլ քաոսիկ քաոտիկ իրավիճակում, բայց մյուս կողմից էլ երևի որոշակի հստակություն է պետք հենց առաջին հերթին նախագահի կողմից, ինքը ինչպես է տեսնում այս իրավիճակի լուծումը, տեսեք մոտ 1 ամիս առաջ նախագահը հայտարարեց, որ ոչինչ անել չի կարող ավելին, քան գնալ եւ նստածույց անել, դե հիշում եք մեկ շաբաթ նստածույց արեց, դա էլ բավականաչափ տարօրինակ էր, այսինքն պետություն, որը գտնվում է անթատ ռազմական հարձակման վտանգի տակ եւ բացի այդ կարելի ասել ոչնչացման վտանգի տակ, երկրի նախագահը, որ նաեւ դիմաց ուժերի գերագույն գլխավոր համանատարն է, հայտարարում է, որ առավելագույնը կարող է նստածույց անել աղետի գոտի հայտարելով, կամ աղետի գոտի հայտարելով, նույնիսկ աղետի գոտին հայտարել չհայտարելի չէ, որտեղ նստածույցը շատ տարօրինակ է, այսինքն եթե առավելագույնը երկրի գերագույն գլխավոր համանատարը կարող է նստածույց անել, առավելագույնը մի դեպքում, երբ այդ երկիրը կարող է ոչնչանալ, մի քիչ անհասկանալի է, թե երկրում ապրող քաղաքացիները ինչ պետք է մտածեն իրենց ճակատագրի մասին։ Հետևաբար երևի ճիշտ կլիներ, որ Արայիկ Հարությունյանը որպես նախագահ ասել լավ, ինքը լուծումը ո՞նց է տեսնում։ Ասենք ինքը հայտարարեց հայտարարի նստածույց, եթե ճիշտ եմ հիշում, ասած մեկ շաբաթ հետո, եթե դա օգուտ ավելի կոշտ քայլեր կանեմ, մեդ մեկ շաբաթից արդեն մի ամիս է անցել, ինչ քայլերն արվել հասկանալի չի, եւ ընդհանրապես հասկանալի չի լուծումը ո՞նն է։ Դրա համար թերևս ճիշտ կլինի, իհարկե մենք կարող ենք ասել, որ նաև օնակ նույն Ռուբեն Վարդանյանը կարող էր տեսլականը շարադրել, դե պարոն Վարդանյանը ասում էր, որ պետք է դիմադրենք եւ դիմակայենք, պայքարենք, բայց դա էլ մի քիչ հստակ չի, պայքարել ինչեւ երբ, ինչ միջոցներով, ում դեմ եւ այլն, դա հարցի մյուս կողմն է, բայց երևի ճիշտ կլինի, որ գոնե Արայիկ Հարությունյանն էլ, որտե՞ղ տեսեք, մենք անթադ չէ լսում ենք լրատվականներում, որ անցկացվեցին խորհրդակցություններ, տրվեցին հանձնարարականներ, վերջին երևի 3 ամսում 50 անգամ նման բան ենք լսել, որ տրվեցին համապատասխան հանձնարարականներ, ի՞նչ հանձնարարականներ, դրանք արվեցին, չարվեցին, սակայն վիճակը գնալով ավելի բարթանում, հետաբար երևի պետք է նաև Արայիկ Հարությունյանը ինձ թվում ավելի հստակ հայտարարել, որ ինքը լուծումը տեսնում է այսպեսին, որ չգիտեմ, ասենք մինչև ենթադրենք, չգիտեմ, հոկտեմբերի 1-2023 թվական, եթե Լաչինի միջանցքով հնարավոր չի լինում վերականգնել Բեռների փոխադրումը, իսկ Արցախում բոլոր պահանջներն են սպառվում եւ արդեն մարտիկ իրոք օրական մենք կարող ենք տասնյակ սովամարության դեպքեր ունենալ, ուրեմն դրանից հետո կամ ինքը հարկադրված ընդունում է Ադրբեջանից ապրանքների մատակարարում, կամ չգիտեմ կոչ է անում, որպեսզի հնարավորություն տան, որպեսզի այն մարտիկ, ովքեր չեն ուզում դառնալ Ադրբեջանի քաղաքացի, հնարավորություն ստանան Արցախից հեռանալ եւ անվտանգ, այլ ոչ թե Վագիպ Խաչատրյանի նման կալանավորվեն, այսինքն մարդկանց հստակություն է պետք։ Հասկանալի է, տեսեք, վերջերս Տիգրան Պետրոսյանը, որը Արայիկ Հարությունյանի կից հակաճգնաժամային ժամային խորհրդի ղեկավարն է, հրապարակեց փաստաթուղթ, որը ըստ էության Ռուսաստանի արտգործնախարար հուլիսի 25-ին ներկայացրել է Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներին, կարելի է դա անվանել Արցախը Ադրբեջանին ինտեգրելու ծրագիր, պարոն Պողոսյան։ Հիմա իհարկե դա շատ է քննադատվել այդ փաստաթուղթը, թե Արցախում, թե Հայաստանի Հանրապետությունում, բայց ես ուզում եմ տեսնել այն այլընտրանքը, որ Արցախը այսօր ռեալ կարող է դնել եւ քննարկել
սա մերժեցինք, ինչ են նախընտրում։ Կա այդպիսի այլ ընտրանք։ Տեսեք, նախ Հայաստանի Հանրապետությունում, եթե նայում ենք պետության տեսակետից, ապա մի քիչ անհասկանալի ինչու են դա քննադատում կամ ինչու պետք է քննադատվի։ Վերջնաշով Հայաստանի Հանրապետությունը ինքը ոչ միայն Արցախը ճանաչում է Ադրբեջանի մաս, այլև հրաժարվել է Արցախի կարգավիճակից։ Մենք գիտենք, որ նույնիսկ ինքնավարության պահանջ չի դրվում։ Համենայնիվս վերջին 1 տարում կարգավիճակ, ստատուս, ինքնավարություն բառերը չկան։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունն էլ է ընդունում, որ այո, Արցախ վարչատարածքի միավոր չի լինելու։ Պարզապես խնդիրը նաև, որ այն հայերը, որոնք ապրելու են Ադրբեջանում որպես ադրբեջանի քաղաքացի ունենալով ադրբեջանի անձնագիր, նրանց իրավունքները պաշտպանվեն։ Հիմա դա նաև ինչ պահանջում է Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա այդ տրամաբանության մեջ եթե նայենք այդ փաստը թղթին, որի դեպ իսկությունն էլ չի հաստատվել եւ նույնիսկ կարող են հարցեր առաջանալ, այդ ինչպես փակ փաստաթուղթը, որը փոխանցվել է Հայաստանի արտգոստնախարարին, հայտնվում է Արցախում գտնվող ինչ-որ նոր ստեղծված մարմնի ղեկավարի ձեռքում, դա առանձին խոսակցություն է, ինչ մեխանիզմներ են աշխատում, բայց հիմա դրան չանդրադառնանք։ Բայց ամեն դեպքում։ Բայց ամեն դեպքում, հիմա դա չի հաստատվել, չի հերքվել, բայց նորից եմ ասում, այսինքն Հայաստանի Հանրապետության տեսակետից իսկ ի՞նչն է խնդիրը, այսինքն մոտավորապես նույն բանը պահանջում է Հայաստանի Հանրապետությունը, չէ՞, մենք Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ասում է, որ մեր խնդիրն է Արցախահայերի իրավունքների պաշտպանությունը։ Բայց այստեղ անվտանգության երաշխիք չկար։ Այսինքն անգամ այստեղ ռուս խաղապաներ կամ որևէ միջազգային, անգամ հումանիտար գրասենյակի մասին ակնարկ չկար։ Տեսեք, գնահ միջազգային ներկայացումը։ Մշակութային ինքնավարության պես մի բաներ չէ։ Տեսեք, գնահ միջազգային ներկայության մասին։ Ադրբեջանը հստակ հայտարարում է, որ որևէ միջազգային ներկայության չի համաձայնվելու։ Հասկանալի է, որ որևէ մեկը չի պատրաստվում Ադրբեջանին պարտադրել, որևէ մեկ նկատի ունեն Միացյալ Նահանգներ, Եվրամիություն եւ այլն, որպեսզի Արցախում լինի միջազգային ներկայություն։ Այլ չեմ ասում, որ ինքն է այդ միջազգային ներկայությունը հասկանալի, օրինակ ինչ ենք դրատակ հասկանում։ Հիմա Ստեփանակերտում կա Կարմիր խաչի գրասենյակ, դա համարում եք միջազգային ներկայացվածություն։ Եթե դա է միջազգային ներկայացվածությունը, այսինքն Ստեփանակերտում արդի պետք է ունեն ադրբեջանական ազնագիր, ադրբեջանցիները պետք է աշխատանաբար նաև Ստեփանակերտում ապրեն, եւ այնտեղ պետք է լինի Կարմիր խաչի միջազգային գրասենյակ, չեմ կարծում, որ դա որևէ կերպ արցախցիների անվտանգությունը կարող է որևէ կերպ ապահովել։ Հիմա ուզում եմ ասեմ, որ այսինքն այնից ռուսներն են առաջարկում, եթե ընդունենք, որ դա ռուսներն են առաջարկում, իմ տրամաբանությամբ լրիվ տեղավորվում է նրա մեջ, ինչ պահանջում է Հայաստանի Հանրապետությունը։ Իհարկե կարող ասել, որ մենք Հայաստանը ասում է անվտանգության երաշխիքներ, բայց քանի որ հստակություն էլ չկա, Հայաստանը դրատակ ինչ է պատկերացնում, օրինակ մենք ինչ ենք պատկերացնում, պատկերացնում ենք միջազգային մանդատի ներքո ՄԱԿ-ի խաղապահուժեր, բայց կարծես պաշտոնապես չգիտեմ, նման հարց բարձրացվել է Հայաստանի կողմից։ Մենք տեսանք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկում եղավ օգոստոսի 16-ին, բայց Հայաստանը պաշտոնապես չհայտարարեց, որ ինքը պահանջում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մանդատով ոչտված միջազգային խաղապահուժերի տեղակայում, որպեսզի կանխվի հայերի ցեղասպանությունը։ Հումանիտար պահանջներ է։ Այո, հումանիտար, չնայած ընդհանրապես, եթե խոսում ենք Հայաստանի դիրքորոշման մասին, հարցերը շատ են, որտեղ մի կողմից Հայաստանը պաշտոնապես, նույնիսկ եթե ճիշտ եմ հիշում, Վարշավայի Բերանով հայտարարում է, որ Ադրբեջանը իրականացնում է հայերի ցեղասպանություն Ադրբեջանում։ Դա մարդկության դեմ ուղղված ամենածանր հանցագործությունն է, դա կարելի ասել ամենածանր մեղադրանքն է, որ որևէ պետության դեմ կարելի է ուղղել ցեղասպանության իրականացում։ Հիմա մի կողմից Հայաստանի Հանրապետությունը հայտարարում է, որ Ադրբեջանը իրականացում է ցեղասպանություն Արցախի նկատմամբ, բայց մյուս կողմից էլ հայտարարում է, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի մաս, նույնիսկ ինքնավարությունն էլ չի պահանջում, այստեղ էլ հակասություններ կան, որտեղ ինձ թվում է մեր միջազգային գործընկերների մոտ հարցեր են առաջանում, այսինքն լավ, եթե Ադրբեջանում հայերին ցեղասպանում են Արցախում եւ ցեղասպանում է Ադրբեջանի կառավարությունը, մենք դուք ինչ տրամաբանությամբ եք Արցախը ճանաչում Ադրբեջանի մաս։ Հիմա սա կարող է հարց առաջանալ, ուրեմն եթե դուք ճանաչում եք, ահա, կամ այդ ցեղասպանության պնդումներն են չափազանցեցված, կամ ինչ ստացվում է, որ այսինքն այդ ցեղասպանությունը ձեր համար առանձնապես խնդիր չի, դրա համար պետք է, եթե մենք հայտարարում ենք ցեղասպանության մասին, ինձ նորից եմ ասում, դա ամենածանր հանցագործությունն է, ապա դրանից հետո ասել, որ այո, պատրաստ ենք Արցախը ճանաչել Ադրբեջանի մաս, չնայած նրանց այնտեղ ցեղասպանում են, եւ դա պատրաստ ենք անել, որպեսի տարածաշրջանում լինի խաղաղություն կամ որպեսի որևէ այլ բան, ինքնին բավականաչափ թույլ փաստարկ է եւ մի քիչ տրամաբանական խառնաշփոթ է առաջացնում։ Բայց հիմա գամ ձեր հարցին, դուք ասում եք, որն է այլ ընտրանքը։ Սա շատ վատն է, դաժան է, չգիտեմ, դավաճանական փաստաթուղթ է, ինչ ասես լսել ենք։ Եթե սա չի ընդունում Արցախ, եկեք գործնական հողի վրա տանենք։ Չի ընդունում Արայք Հարությունյանը, գնաց, հրաժարվեց, Ռուբեն Վարդենյանը կամ ինչ որ դաշնակցական կա արդեն այնտեղ ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանը։ Մատը այսպես ձեռքը սեղանին խփեցին, մերժում են, գնացեք, մենք շարունակում ենք պայքարել։ Ուր են գնում, այսինքն դեպի ուր, եթե ոչ սա։ Տեսեք, ես չեմ համոզում, որ սա ընդունեն, ուղղակի այսպես քննարկման։ Չէ, հիմա տեսեք, այս պայն նայն Արցախն է, ունի Արցախի իշխանությունները կամ քաղաքական ուժերը, որ հայտարարում են, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Մնացած բոլորը հրապարակային հայտարարել են, որ իրենց համար սա
այսպես ենք հայ-ադրբեջանական հակամարտության լուծման տարբերակ է։ Հիմա ինչու են այդպես հայտարարում, ինչու է դրան Հայաստանի Հանրապետությունը համաձայն, այլ հարցեր են։ Բայց միայն Արցախ իր 120 000 բնակչությամբ ցավոք սրտի շփոթած թույլ ուժը, որպեսզի կարողանա միայնակ դիմակայել այս ընդհանուր կոնսենսուսին։ Այսպես ասեմ, Արցախը թույլ ուժը, որպեսզի դիմակայի նույնիսկ Ադրբեջանին։ Չմոռանանք, որ վերջին հաշվով Ադրբեջան մի պետություն է, որը 2020 թվականին պատերազմում, կարելի ասել, ջաղջախեց Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ հիմա մենք գիտենք, որ Արցախում, այսպես ասած, նրանց կամիան պաշտպանության բանակ հասկանալ է, որ որևէ կերպ Արցախը ինքնուրույն դիմակայել Ադրբեջանին չի կարող։ Հիմա եթե Արցախը գտնում է, որ չի կարող ունենալ Ադրբեջանի կազմում, ապա առնվազն այդ գաղափարին պետք է աջակցի Հայաստանը։ Եթե Հայաստանն էլ դրան չի աջակցում, այսինքն Հայաստանն էլ ասում, որ այո, դուք պետք է լինեք Ադրբեջանի կազմում, բայց մաքսիմում ինչ ես կարող եմ անել, դա միջազգային հանրության օգնությամբ կամ ճնշմամբ հաստեն դրան, որ Ադրբեջանում դուք ոչ թե երրորդ կարգի քաղաքացի լինեք, այլ երկրորդ կարգի քաղաքացի, դե հասկանալ է, իրավահավասարության մասին խոսքն էլ չի կարող։ Ասենք առավելագույնը դա ասես ասած կարգերի մեջ, ասենք ուզե դուք լինեք երրորդ, չորրորդ կամ երկրորդ կարգի քաղաքացի, մեթե Արցախը ասում է ոչ, Ադրբեջանն էլ ասում է այո, ուրեմն ստացվում է պատային վիճակ, որտեղ վերջին հաշվով Ադրբեջանը կարող է ասել, դե եթե չեք ուզում հեռացեք, կամ էլ ուրեմն ապրեք շրջափակման մեջ, կիսասոված, ծրտի մտուճի մեջ, եւ սա կարող է շարունակվել բավականաչափ երկար, բայց այստեղ կան այն մանդատի խնդիր։ Հիմա բոլորս ենք հասկանում, որ ամեն դեպքում այն փաստը, որ օրինակ համար ադրբեջանցիներին ինչ-որ հատուկ օպերացիաներ Ստեփանակերտում չեն անում, դա իհարկե կախվածներն է, որ կա պաշտպանության բանակ, բայց նաեւ կախվածներն է, որ կա նաեւ ռուսական խաղաղապահ ուժեր։ Անդորում հատուկ օպերացիա ասելով ես նկատի ունեմ, որ ադրբեջանցիներ մտնեն եւ 60,000 հայերի մորթ են, իրենք էլ այդքան հիմար չեն, որ նման բան անեն եւ այսպես ասենք հերթական հակա-ադրբեջանական աղմուկի կամ տեղեկատվական արշավի պատճառ դառնան։ Բայց իրենք չէ կարող են, չէ՞, որոշակի հատուկ օպերացիան անել, չգիտեմ։ Հիշում եք 2020-ի պատերազմի ժամանակ հատուկ ջոկատայիններ մտնում էին ինչ-որ միտեղ ադրբեջանական դրոշ էին դնում, հետո բոլոր մեզ համոզում են, որ հետո նրանք այնտեղից փախել են, բայց հետո պարզվում էր, որ չեն փախել, բայց հիմա օրինակ այն փաստը, որ միջև մենք չենք տեսնում, որ ինչ-որ ադրբեջանական հատուկ ջոկատայիններ, ասենք Ասկերանում ադրբեջանական դրոշ են դրել, պատճառներից մեկը նաև ռուս խաղապանների առկայությունն է, ոչ միակը, բայց նաև պատճառներից մեկը։ Հիմա հրապարակային գոնե Ադրբեջանը չի թաքցնում, որ 2025-ի մայիսին պահանջելու է ռուս խաղապանների հեռացում Էրդողանի հետ միասին։ Այո, Էրդողանի հետ միասին։ Հիմա դրանից հետո ինչ կլինի, շատ բարդ է ասել, առայժմ մի բան հստակ է, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի դերը Ռուսաստանի համար գնալով ավելանում է, եւ քանի դեռ Ռուսաստան արևմուտք հակամարտությունը շարունակվում է, բնականաբար Ադրբեջանն էլ Թուրքիան էլ Ռուսաստանի համար լինելու են կարևոր, որևէ մեկը չի կարող կանխատեսել 2025-ի մայիսին Ռուսաստան արևմուտք հակամարտությունը կշարունակվի, ավարտված կլինի, ինչ ձևով ավարտված կլինի, դա ուղղակի հնարավոր չէ կանխատեսել, ընդ որում ոչ միայն Երևանում, այլև շատ այլ մայրաքաղաքներում։ Բայց եթե մենք ընդունում ենք տարբերակ, որ Ադրբեջանը եւ Թուրքիան շարունակում են Ռուսաստանի համար կարևոր, եւ Ռուսաստանը ասում է շատ լավ, դեմ եթե ուզում եք ես հեռանամ, ապա պատրաստ եմ հեռանալ, մանավանդ եթե ընդունենք որևէ հարցի լուծում չկա, այսպես ասենք, եթե ռուս խաղապանները դուրս են գալիս, ապա հասկանալ է, որ Արցախային ռուսներին պետք է դուրս գան։ Գոնե նրանք, ովքեր չեն ուզում, ինչպես ասացի, լավագույն դեպքում ապրել որպես երկրորդ կարգի քաղաքացի։ Հիմա եթե ընդունենք, որ այդ փաստաթուղթը ճիշտ է, փորձեմ հասկանալ ռուսները, Ռուսաստանը ինչու է դա առաջարկում։ Եվ իրենց մասին բանել չեն գրել ռուս խաղապանները, դա էլ այ շատ հետաքրքիր, որ Ռուսաստանը սովորաբար ռազմական ուժի ներկայություն փորձում է ապահովել, բայց այստեղ ոչ մի բան չի կարգել։ Տեսեք, իմ գնահատմամբ Ռուսաստանում ընկալում կա, որ այսպես ասենք, բոլոնել այսքան անգամ արդեն հաշվել են այն բանը հետ, որ Արցախի հարցը փակված է։ Հիմա խնդիրը նրանումն է, թե այսպես ասենք, այդ վերջնական փակման գործընթացում տարածաշրջանում ուժերի բալանսը կամ արտաքին ուժերի դերակատարությունը կփոխվի թե ոչ։ Ինքն օքե լավ հասկացանք, Արցախի հարցը փակված է, ամեն ինչ ավարտվել է շատ վատ, բայց այսպես ասեմ, հարավային Կովկասում այն Արցախով չի համապատակում։ Իսկ ինչ է լինելու հարավային Կովկասում արտաքին ուժային դերակատարների հետ։ Չնայած այն բոլոր խոսակցություններին, որ Ռուսաստանի ազդեցությունը եականորեն թույլացել է, գուցե ինչ-որ չափով թույլացել է, բայց առայժմ Ռուսաստանը շարունակում է մնալ թիվ 1 խաղացող։ Հասկանալի է, որ Ռուսաստանը ցանկանում է մնալ թիվ 1 խաղացող, ինստեղ ոչ մեկի համար գաղտնիք չի, որ առնվազն միացյալ նահանգների համար դա ցանկալի տարբերակ չէ, միացյալ նահանգները կուզենային, եթե ոչ Ռուսաստանի ամբողջական հեռացում, գոնե Ռուսաստանի դիրքերի եական թույլացում։ Հիմա երևի թե նման, այսպես ասենք, գաղափարներ առաջ քաշելով կամ ծրագրեր կամ պլաններ, Ռուսաստանը ընդամենը փորձում է ապահովագրել իր դիրքերը հարավային Կովկասում, այսպես ասենք, հետ արցախյան հակամարտության փուլում, հետ կոնֆլիկտային շրջանում, այսինքն անել այնպես, որպեսզի ինքը շարունակի մնալ թիմ 1 խաղացող։ Ռուսաստանը հասկանում է, որ ինքը դժվար թե առաջիկա տասնամյակներում կարողանա հետ գալ, օրինակ 1989 թվականին, երբ այստեղ միայն Ռուսաստանն էր անդենիս խորհրդային միության։ Պարզ է, որ շատ արտաքին խաղացողներ այստեղ ներկայացված են, շարունակում են ներկայացված լինել. Թուրքիա, Իրան, Միացյալ Նահանգներ, Եվրամիություն, Իսրայել, Հնդկաստան,
որոշակի օրենքով Պակիստան, Չինաստան, բայց ինձ թվում է Ռուսաստանի խնդիրն է անել այնպես, որպեսզի դեռևս բավականաչափ երկար ժամանակ Ռուսաստանը Հարավային Կովկասում շարունակի մնալ թիվ 1 ուժը։ Եվ ռուսները գտնում են, որ մնացած խաղացողներն էլ հիմնականում, այսպես ենք այս հայ-ադրբեջանական հակամարտությունը կամ հակամարտության կարգավորման վերջնական տարբերակը ընդհանրեն միջոց է արտաքին խաղացողների դերը ուժեղացնելու կամ թույլատրելու։ Եվ այս խաղում բնականաբար ռուսները ցանկանում են, նորից եմ ասում, պահպանել իրենց առաջնային խաղացողի մանդատը։ Ինչքանով այս առաջարկները կարող են այդ հարցին լուծում տալ, տեսեք, այդտեղ խաղապանների մասին ոչինչ չկար, բայց զուտ տրամաբանությունն է հուշում, որ եթե ամեն դեպքում ինչ որ իրավունքներ հայերը պետք է ունենան, հիմա դա կլինի Անդորում չմոռանանք, որ հիմա Ռուսաստանը պնդում է, որ այդ հայերի իրավունքների հարցը պարտադիր պետք է ֆիքսվի հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրում։ Մենք գիտենք, որ օրինակ Եվրամիջանի միացյալ նահանգ դիրքորոշումը մի փոքր այլ է, որ իհարկե այդ հարցը կարևոր է, բայց պարտադիր չի, որ դա տեղ գտնի հենց խաղաղության պայմանագրում։ Կարելի է այդ երկու գործընթացները տարանջատել, կարելի է կնքել խաղաղության պայմանագիրը, իսկ այդ իրավունքների հարցը զուգահեռ ինչ որ տարբերակներում Բաքու Ստեփանակերտ ձևաչափով Բաքու Ստեփանակերտ ձևաչափով կամ թեգուզ օրինակի համար առանձին մի փաստաթուղթ ընդունել կամ առանձին հայտարարություն համենայն դեպս ըստ Եվրամիության եւ Միացյալ Նահանգների պարտադիր չէ որ Արցախի հայերի իրավունքների պաշտպանության հարցը լինի Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի բաղկացուցիչ մաս Ռուսաստանը վերջին մի քանի ամսում մի քանի անգամ հստակ հայտարարել որ իր համար դա պարտադիր է Իմ գնահատմամբ ինչու է Ռուսաստանը ամեն ինչ անելու որ եթե խաղաղության պայմանագիր կնքվի այլ այդ հարցը լինի որտեւ բոլորս ենք հասկանում որ եթե ինչ որ իրավունքներ եւ անվտանգություն հայերի համար ֆիքսվի նույնիսկ առանց որևէ կարգավիճակի առանց վարչատարածքային միավորի միշտ հարց է բարձրանալու իսկ ով է երաշխավորելու դրա ապահովումը եւ բոլորս ենք հասկանում որ տրամաբանական կլինի ասել որ դեռևս առնվազն որոշ ժամանակ անհրաժեշտ են արտաքին ներկայություն այսպես կոչված միջազգային ներկայություն Արցախում թեկուզ այդ նվազագույն իրավունքները առանց կարգավիճակի, առանց ինքնավարության, առանց վարչատարածքային միավորման, բայց գոնե անհատական իրավունքները պաշտպանելու համար անհրաժեշտ է միջազգային ներկայացվածություն։ Հիմա միջազգային ներկայություն Արցախում կա։ Ռուսական ներկայությունն էլ է միջազգային։ Եվ այս տրամաբանության մեջ, եթե ռուսները կարողանում են պայմանագրում այդ կետը մցնել, հետո արդեն ավելի տրամաբանական է դառնում ասել, որ գիտեք ինչ կա, գոնե մեր խաղապանների մանդատը պետք է եւս 5 տարով երկարաձգվի, որպեսզի այսպես ասենք այդ անցումային փուլում կամ մինչև այսպես ասենք այդ վերքերը մոռացվեն եւ այլն եւ այլն եւ այլն գոնե մինչև 2030 թվականը ռուս խաղապահները պետք են որպեսզի հայերի իրավունքների պաշտպանությունը երաշխավորվի ամենը դեպքում ես այսպես եմ տեսնում ռուսական տրամաբանությունը այսինքն իստումը ռուսները այնքան էլ ուրախ չէին խաղաղության պայմանագրի ստորագրման հեռանկանից բայց թերևս հասկանում են որ ամենայն հավականությամբ այդ խաղաղության պայմանագրի ստորագրումը հավանական է գնացքը գնալու է ըստ երևույթին Եթե դու չես կարող կանխել գործընթացը, ավելի լավ է այդ գործընթացը գլխավորես։ Եվ պատական չի, որ ինձ վերջերս ռուսները խոսեցին, որ պատրաստ ենք հյուրընկալել Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին խաղաղության պայմանագիրը Մոսկվայում ստորագրելու համար։ Այո, այո։ Այդտեղ միարկե շատ են հարցերը, օրինակ հնարավոր է Ադրբեջանը չսպասի մինչև 25 թվականը եւ ասենք թիրախային հարվածներ հասնի, ինչի մասին դեպք խոսում են, վստահեմ դուք եք լսել եք ադրբեջանցի փորձագետները, որ իշխանամետ, որ մենք չենք սпасելու, որովե կարգավորման Հայաստանը ստորագրի չստորագրի, մենք այդ անօրինական կազմավորումները նկատի ունեն ՊԲ-ն կազմալուծելու ենք, դուք այդպիսի արտահերթ զարգացման հնարավորություն տեսնու՞մ եք, մենք իհարկե այն ինչ որ խոսեցինք 25-ի դասական, այսպես ասենք, ժամանակացույցով, բայց այն որ ադրբեջանցի փորձագետները խոսում են, դա երևի թե պատական չի, չէ՞։ Տեսեք, կարծում եմ, որ Ամենայն հավականությամբ Ադրբեջանում նման պլաններ արդեն մշակվել են, նկատի ունեմ իրենց ռազմական, չգիտեմ, գլխավոր շտաբի կողմից կամ ով է նման պլաններ մշակում, այսպես ասենք, ինչպես իրենք են ասում, հակահաբեկչական գործողություն, ընդդեմ ապոլոնի զինված խմբավորումների կամ ընդդեմ հայկական հաբեկչական կազմավորումների, այսպես ասենք, պաշտպանության բանակի ոչնչացում կամ առնվազն ունակությունների էական սահմանափակում, այսինքն, չգիտեմ, հարվածներ զորանոցների կամ զինապահեսների եւ այլն։ Գրեթե վստահ եմ, որ առնվազն պլանների մակարդակով դրանք կան։ Եվ չեմ բացառում նաև որ որոշակի այս զորավարությունները որ մենք տեսնում ենք որ անթադ ինտենսիվ ադրբեջանում զորավարություններ կան տարեկան միայն Թուրքիա հետ 15 թե 20 զորավարություն են անում չեմ բացառում նաև այս զորավարությունների ընթացքում նաև փորձարկվում են այդ պլանները որքանով է հավանական որ մինչև 2025-ի մայիս նման բան տեղի ունենա շատ բարձ հարց եք տալիս բայց ամեն դեպքում ինձ թվում է նման բան կարող է տեղի ունենալ միայն այն դեպքում երբ ա կամ Ռուսաստան այնքան թուլանա որ Ադրբեջանը իրեն իրավունք վերապահ, այսպես ասենք, առանց Ռուսաստանի կարծիքի հաշվունեստելու նման գործողություն անի, որտեղ բոլորս ենք հասկանում, որ այդ գործողության դեպքում շատ բարդ է ապահովել, որ ինչպես ասում են, ռուս խաղապաններից որևէ մեկը չտուժի, որտեղ վերջին հասով հասկանալի է, որ պաշտպանության բանակը դիմադրելու է, եւ հասկանալի է, որ
այնտեղ էլ կան ռուս խաղապահներ։ Հետևաբար կամ Ռուսաստանը պետք է այնքան թուլանա արեմուտքի հետ հակամարտությունը, որ Ադրբեջանը, այսպես ասենք, Ալևը մտածի դե լավ, հիմա մի քանի խաղապահ էլ թող սպանվի, կզանգարեմ Կրեմը, ներողություն կխնդրեմ, հարցը դրանով կփակվի։ Կամ այդ տարբերակում, կամ երկրորդ, եթե ինչ-ինչ գործոնների ձեռնելով Ադրբեջանը Ռուսաստանը պայմանավորվեն դրա շուրջ։ Բայց այս տարբերակն իմ համար շատ քիչ հավանական է դնում, որտեղ անհասկանալի է, այսինքն ինչու պետք է Ռուսաստանը նման բան թույլ տա, այդինչ Թուրքիան եւ Ադրբեջանը պետք է Ռուսաստանին առաջարկեն, որպեսզի Ռուսաստանը դրան համաձայնի, որտեղ հասկանում են, որ գոնե իմիջային առումով, իսկ հիմա թերևս Ռուսաստանի համար իմիջը բավականաչափ կարևոր է գլոբալ։ Դա հասկանալի է, որ Ռուսաստանի համար լինելու է ստորացուցիչ։ Այսինքն, տեսեք, Ռուսաստանը, որը հիմա պատերազմում է, կարելի ասել, կոլեկտիվ արեմուտքի դեմ, հայտարարում է, որ ինքը պայքարում է բազմաբևեր աշխարհի համար, եւ ինքը պետք է լինի բազմաբևեր աշխարհի հիմնական բևեռներից մեկը, առնվազն Միացյալ Նահանգներին եւ Չինաստանին, եթե չասենք հավասար, գոնե գրեթե հավասար։ Եվ եթե պետությունը ցանկանում է, ասես ասած, ոդկ մեկնել Չինաստան եւ Միացյալ Նահանգների հետ, բայց Աբտակեստանում Ադրբեջանի նման պետությունից, որը, այսպես ասենք, գլոբալ ուժային հաշվեքշրում, ցավոք կամ բարեբախտաբար, չգիտեմ, իրենից գրեթե ոչինչ չներկայացնում, դա լուրջ հարված կլինի իմիջային Ռուսաստանի համար։ Դրա համար շատ քիչ հավանական եմ համարում, որ ռուսները համաձայնվեն, ասեն, այո, նման գործողություն արեք Լեռնային Ղարաբաղում։ Անհասկանալի է, այդ ինչ պետք է ստանան, որ այդ ապտակը կուլտան Ադրբեջանից։ Երկրորդ տարբերակը, այսինքն, երբ ռուսները այնքան են թուլացել, որ Ադրբեջանը պարզապես իրեն կարող է դա անել, դա ինչպես ասում են, ցույց կտա Ուկրաինայում ընթացող պատերազմը, բայց եթե նայում ենք այս վերջին 2.5 ամիսներին ինչ է կատարվում այնտեղ, վստահ եմ, բոլորս էլ հետևում ենք մայիսի կեսերից մինչև մայիսի վերջ արևմտյան փորձագետներ ինչ հրապարակումներ էին անում, որ առաջիկա ամիսներին ռուսական բանակը ջախջախվելու է, ցամաքային կապը Ղրիմի հետ փակվելու է, ուկրաինական զորքերը հասնելու են Սևծով, Ազովիցով կներեք, հնարավոր է նույնիսկ Ղրիմ մտնեն։ Այժմ այդ հակահարձակումը մոտավորապես արդեն 70 օր է ընթանում է, առաջին ընդհանրապես մի քանի գյուղ են կարծես թե հետ վերցրել, այնպես որ այս առումով թերևս Ռուսաստանի կտրուկ թուլացումն էլ քիչ հավանական է, ուստի, քանի որ երկու տարբերակի հավանականությունն էլ քիչ է, երևի թե ինչ որ լայնածավալ հարցակում պաշտպանության բանակի վրա ես քիչ հավանական եմ համարում մինչև 2025 թվական։ Թիրախային գործողություններ, օրինակ ինչպես մենք տեսանք այս տարվա մարտի սկզբին, երբ մի քանի ոստիկաններ սպանվեցին կամ նմանատիպ հարվածներ դրոների կիրառում, այսինքն թիրախային հարվածներ կլինեն, բայց լայնածավալ հարցակում պաշտպանության բանակի վրա, պաշտպանության բանակի ռեսուրսների ոչնչացման կամ իական նվազեցման նպատակով քիչ հավանական եմ համարում առնվազն մինչև 2025 թվականը։ Ամփոփելով Բաքու Ստեփանակերտ խոսակցություն, սա մենք շատ ենք լսել այս նախադասությունը, կար տարբերակ արևմուտքում, ինչ որ մի մայրաքաղաքում, ասենք լինի Բուլղարիայի թե այլ հանդիպեն, բայց կարծես թե Ադրբեջանը չի ուզում գնալ, որովհետև ունի սեփական առաջարկը եւ լախում հանդիպելու վերաբերյալ եղան արտահոսքեր, որ Ռուսաստանը պաշտպանում է եւ լախում հանդիպման տարբերակը, այ այս պայմաններում, երբ որ Ադրբեջանը ունի աջակից, եթե այդ փաստը հաշվենք առնում որպես փաստ, եւ լախում հանդիպելու եւ ամենավին մտադիր չի, ոնց հասկանում ենք Ստեփանակերտի հետ բանակցել երրորդ երկրում, չեզոք երկրում, առավելևս միջազգային դիտորդների պայմաններում, դուք ինչպես եք տեսնում զարգացումը, իհարկե որ մենք կպատերազմենք, կջախջախենք, կսպանենք, ոչնչացնենք, կհաղթենք, կգնանք Բաքու, այդ տարբերակը միշտ կա մեր ուղեղներում, այսպես մեր հայրենասերների, բայց խոսակցության, հանդիպելու տարբերակ, չգիտեմ, եւ լախում, Բաքվում, եսիմ որտեղ, հնարավոր համարում եք ներկապվում, թե ամեն դեպքում այսպես իրար կռմբակոծեն բարերով, բայց չեն հանդիպի։ Տեսեք, այստեղ երկու խնդիր կա, հանդիպման վայր եւ հանդիպման բովանդակություն։ Վայրի առումով հասկանալի է, ցանկացած հանդիպում արևմուտքում Ռուսաստանի համար ընդունելի չէ, որտեղ դա տեղավորվում է Հարավային Կովկասում Ռուսաստանի դերի նվազեցման արևմտյան ռազմավարության մեջ, գոնե ես Ռուսաստանի։ Պարզեւ որ Ռուսաստանը ամեն ինչ անելու է, որպեսզի հանդիպում տեղի չունենար արևմուտքում, պարզեւ որ Ադրբեջանը ամեն ինչ անելու է, որպեսզի հանդիպում տեղի ունենա Ադրբեջանում, չեմ բացառում ռուսները կցանկանային նաև նույն Ռուսաստանում հանդիպում կազմակերպել, բայց Ադրբեջանը վստահ են, որ դրան էլ է դեմ, որտեղ Ադրբեջանի տրամաբանությամբ իմ ներքին հարցն է, ինչ գործ ունեմ գնամ Բրատիսլավիա, Սոֆիա, Մոսկվա կամ Ռոստով։ Բայց մյուս կողմից էլ երևի թե Ռուսաստանն էլ ցանկանում է ինչ որ կերպ այս փակուղային վիճակից դուրս գալ, որտեղ սա էլ ամեն դեպքում Ռուսաստանի համար խնդրալու է, ասենք մարդիկ մոտենում են սողամահությանը, ռուսները հասկանում են, որ այս ամենը էլ ավելի է մեծացնում հակառուսական ալիքը Հայաստանում, որ տեսեք ռուսները ոչինչ չեն անում, հերթական անգամ մեզ դավաճանեցին, ինչպես 1920 թվականի Լենին, Աթաթուրք, չգիտեմ Պուտին, Էրդողան եւ այլն,
Իրականում չեմ կարծում, որ հիմա ռուսների համար սա շատ մտահոգիչ է, հասկանալով գլոբալ արևմուտք այդ պատերազմը, բայց ամեն դեպքում երևի առնվազն անկանոն ցանկալի չէ, որ ավելի ու ավելի շատ հայեր Ռուսաստանին նայեն ճշնամաբար կամ, չգիտեմ, առնվազն հայոյեն, հատկապես Արցախում։ Այո, նեմանք տեսանք, որ Արցախում են ինչ-որ խնդիրներ կամ ռազմաբազայի դիմացույցեր եւ այլն։ Հետաբար, եթե արևմուտքում հանդիպումը բացարձակ անընդունելի է, Ռուսաստանում էլ Ադրբեջանը չի ցանկանում, բայց հանդիպումը ցանկալի է, այս տրամաբանության մեջ ռուսները կարող են առաջարկել հանդիպում Ադրբեջանում։ Սա տեղի հետ կապված, բայց հիմա անկախ նրանից հանդիպումը կլինի Եվլախում, Բրատիսլավիայում, չգիտեմ, Նյու Յորքում թե Սիդնեյում, քննդրին այ է հանդիպում ում միջև, այսինքն ինչ կարգավիճակ են ունենալու մարդիկ։ Հիմա Ադրբեջանը ամեն ինչ անում է, ասելու, որ հանդիպելու են Ադրբեջանի կառավարության եւ ազգությամբ հայ Ադրբեջանի քաղաքացիները կամ էթնիկ հայ փոքրամասնության ներկայացուցիչները։ Եվ այստեղ ամենա մեծ խնդիրը դա է։ Հիմա եթե մենք դրան համաձայնվում ենք, ուրեմն հասկանալով որ համաձայնում ենք, որ այո, Արցախ պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Բայց եթե դրան չենք համաձայնվում, այլ տարբերակով Ադրբեջանը երբեք չի գնա հանդիպման, եւ նորից հետ են գալիս այս նույն շրջափակման վիճակին։ Լավ, չենք համաձայնվում Ադրբեջանի ստանալ ապրանքներ, Ադրբեջանը թույլ չի տալիս ապրանքների մատակարարում Լաչինով։ Չկա միջազգային որևէ ուժ, որը նրան հարկադրի դա, եկեք դա ֆիքսենք։ Այո, չկա դա, ես դրա մասին ասեցի։ Այսինքն ստացվում է փակուղային վիճակ, բայց ոչ մի վիճակ փակուղային չի լինում, բայց այստեղ մի վտանգ կա։ Եթե իրոք այս ամենից շարունակվի, չգիտեմ, 30 օր, 60 օր, 90 օր, չգիտեմ քանի օր, եւ արդեն իրոք հազարավոր մարդիկ Արցախում սովի մատնեն, դա կարող է դնել քաոսի։ Դե պարզապես սոված մարդիկ կարող են դուրս գալ փողոցներ եւ ինչպես ասում են, ջարդփշուրանել ամեն ինչ, արդեն պատասխան պահանջելով բոլորից։ Եվ այդ քաոսը, իսկ քաոս կստեղծվի, որտեղ բոլորս ենք հասկանում, որ եթե հազարավոր մարդիկ Փարիզ բունի մաստով սովամահության եզրին են կանգնած, եթե մարդիկ տեսնում են, որ իրենց երեխաները, ծնողները սովամահ են լինում, այլևս ակնկալել ռացիոնալ քայլեր տվյալ մարդկանցից բարդ կլինի, առնվազն մարդկանց մի մասից։ Այո, դա կբերի քաոսի, որը, չգիտեմ, հետագա հետևանքները, բայց քաոսը Ստեփանակերտում հաստատ մեր շահերի չի բխում։ Հետեւաբար, եթե քաոսից, իսկ ոնց եմ ասում, քաոս կարող է լինել, եթե հազարավոր մարդիկ իրոք կանգնեն ռեալ սովամահության վտանգի առջև, եթե դրանից խուսափելու միակ տարբերակը հանդիպելն է X վայրում, թեկուզ եւ ադրբեջանական տրամաբանության շրջանակում, կամ համաձայնվել, որ ինչ-որ ապրանքներ մատակարարեն Ադրբեջանից, ես կնախընտրեի դա, քան քաոս Ստեփանակերտում, որտեւ այդ քաոսը հաստատ որևէ լավ բանի չհանգեցնելու եւ հա, ամեն ինչ վերջանալու է շատ ավելի արագ։ Իսկ այսպես տեսեք, հիմա աշխարհը շատ արագ է փոփոխվում, էլի ոչ ոք չգիտի մի քանի տարի հետո ինչ կլինի Ադրբեջանի հետ, Հայաստանի հետ, ուժային բալանսի հետ եւ այլն։ Հետաբար մեր թիմի մեկ քննդիրը դա անել այնպես, որպեսզի Արցախում ապրեն մարդիկ, բայց եթե դեռ լինի զանգվածային սով, ուրեմն կառաջանա քաոս, քաոսից Ադրբեջանը կօգտվի, կամ էլ այդ քաոսի արդյունքում մարդիկ զանգվածային, չգիտեմ, լեռնային կածաններով կսկսեն փախչել Արցախից։ Այսինքն թիմի մեկ քննդիրը հիմա մեր համար ապահովել, որպեսզի Արցախում ապրեն հայեր, բայց ոչ ապրեն հայեր սովամա լինելու գնով կամ ապրեն որպեսզի սովամա լինեն, դա էլ է աբսուրդ։ Այսինքն ասել, որ այո, դե ապրեք, ոչինչ, հիմա օրական 100 հոգի սովից կմահանա, դուք էլ 120 հազար եք, տենց մի 3 տարի կմահանաք, դա մեղմ ասած ցինիզմ է, ամենա մեղմ բառով եմ ասում։ Լավ կլիներ այդ հարցին քաղաքական գործիչները պատասխանեն, հատկապես Արցախում ապրող, որովհետև ամեն մեկը կներ մի փրկության ծրագիր ունի, որը մենք քայլերի աջորդականությամբ չենք տեսնում։ Հետևաբար մեր հիմնական խնդիրն է անել այնպես, որպեսզի Արցախում մարդիկ ապրեն մինիմալ ընդունելի պայմաններով, բարձր որ հիմա քիչ թե շատ նորմալ կյանքի մասին խոսք լինել չի կարող, բայց մինիմալ ընդունելի պայմաններով, այսինքն դա գեն նպատակն է, եթե դրան հասնելու համար անհրաժեշտ է ինչ որ ապրանքներ ստանալ Ադրբեջանի տարածքից, ուրեմն պետք է ստանալ Ադրբեջանի տարածքից, բայց ունակամար քննարկել դետալներ, որ դրանք չլինեն Ադրբեջանում պատրաստված ապրանքներ, դրանք լինեն միջազգային հումանիտար օգնության եւ տարատեսակ դետալներ։ Ես գոնե այդպես եմ տեսնում լուծումը։ Շնորհակալ եմ, պարոն Պողոսյան, Factor TV գալու համար։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հյուրընկալել են քաղաքագետ Բենյամին Պողոսյան։ Որոնք են հղի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինը գործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ Հղի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում հղի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։ Արգելվում է հղի կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամյա աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։
Բարձ ընդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում դրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը դրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։ Երկու և ավելի երեխայի դեպքում արձակուրդը դրամադրվում է մինչև նորածինների 110 օրական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը ևս կարող է հնգորյա վճարովի արձակուրդ վերցնել։